Հայկական Լեռնաշխարհը համարվում է գորգագործության հնագույն կենտրոններից։ Երբ է ստեղծվել հայկական առաջին գորգը, ինչ են պատմում հայկական գորգերը եւ ինչ առանձնահատկություններ ունեն։ Սուսարցակի ներքո այսօր հայկական գորգերն են գորգագործության մասնագետ Հրաչ Կոզիբեյոքյանի հետ։ Ողջույն։ Ողջույն, շնորհակալ եմ հրավերի համար։ Շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար։ Եվ գշնորհավորեմ ձեր այս հաղորդաշարը։ Լույս կգոչվի, հոյակապ շատ գեղեցիկ։ Հաջողություն կմաղթեմ ձեզ։ Շնորհակալություն։ Ուրեմն հարցումների շարքը մի անգամից արդեն գնացինք մինչև հայկական լեռնաշխարհներու մեր այս քաղաքագրթության օրանը, ասենք, չէ՞։ Ուրեմն նայեցեք, այո, ճիշտ եք, որ գորգագործության սկսնադեղը եղած է հայկական լեռնաշխարհը, ոնց որ շատ ուրիշ դվյալներ հայկական լեռնաշխարհին սկսած է մեր այս քաղաքագրթության մեջ։ Օրինակի համար, առաջին կենդանապուծությունը եղած է հայկական լեռնաշխարհի մեջ, առաջին կենդանին, որ ընդելացված է եղած է ոչխարը, այծը, առաջին բուսականությունը, agrarian society, որ գսենք, եղած են ծորենու խարին աթհադիկները։ Ուրեմն նախքան այդ, մարդ արարածը ընդհանրապես գհետևեր կենդանիներու, կենդանիները գխախտեն, ամեն մեկ եղանանի ժամանակ, իրենքալ ուզեն չուզեն այդ կենդանիներու հետ պետք է խախտեն, որպեսի իրենց ուդելիկը աբահովեն։ Գիները եղած են ընդհանրապես հավակողներ, հադաբդուղներ, վայրի բդուղներ, փույսեր եւ այլն, իսկ երկմարտիկ որսորդներ։ Երբ գանտրատարնան, որ գրնան արդեն այդ կենդանին բահել եւ կենդանիները բուժանել, բեք չպիտի ունենան հետևիլ կենդանիներուն, բեք չպիտի ունենան քաղտել։ Այդ ժամանակաշրջանը գերտա մինչեւ 11,000-12,000 տարի։ Այն ադին է, որ սկսավ մարդ արարածը settlement-ը լալ, այսինքն դուն սարկել, ատկե առաջ դուն չեր սարկել, որովհետև հոնդ չի պիտի ապրի, պիտի հաջախ քաղտե եւ ուր որ լակի շերը հոնգանցներ, երբ որ դուն ունեն, սկսավ ունենալ եւ գենթայները ուզեց բահել, եւ հանգարց սկսավ իր չորս կողմը ինչ որ գա քորձիկներով վերածել, որպեսզի իր գյանքը ավելի թյուրացնի, եւ գենտատրիվի, որ այդ ժամանակաշրջանն է, որ գորգագործությունը սկսած է, իհարկե ոչ այսօրվա մեր դեսած գորգի նախշերով, գույներով եւ այլն, բայց միջև մուշտակ, փոխանակ մուշտակներ կորզածելու սկսած է ինքը այդ գենթայիներուն պուրտը օգտագործելով մի բան մեջ շեղբերել։ Գենթատրվի, որ օրինակի համար, երբ հյուսկի մասին պիտի խոսինք, գենթատրվի, որ նախքան հյուսկ իմանալը, երբ գիները պետք է գնային, որպեսի հալաբդուղներ հավաքեն, հադիկներ հավաքեն եւ այլն, պետք է մի բանի, մի ամանի մեջ օգտագործեն, եւ երբ իրենք չէին սարքում, ուրեմն գտնեին ազատ ցկված թրջունի բույները։ Այդ բույները օգտագործում էին որպես աման։ Ու նայելով այդ բույներու գարույցին, ոնց այդ ջուղերը մտած են ներս դուրս եւ գազմված է ամանացև, իրենք առաջին հյուսկը, որ եղածի զամբյուղը, գողովը։ Իսկ հյուսկի մնացած մասը ժամանակի ընթացքին, երբ նկատացին, որ որքան ջգունը լա այդ թելերը, ասենք այդ ծուբիկները, ջուղերը, այդքան ավելի մանր կհյուսվի։ Եվ ներկա է հիմա այս սեղանին հյուսկը եւ զամբյուղի կամ գողովի հյուսկը ճիշտ նույն ծևն է, այսինքն ունենք հենք ուղահայաց թելեր, ունենք միջնատել, որ այդ հենքերում միջոցապ գմտնեն ներս ու դուրս ու հագարակը, ներս ու դուրս ու հագարակը, զամբուղն ու այս միևնույն հյուսկն է։ Իսկ
գորգերը, որոնք ունենք խավ, նույն ցևի հյուսկը արավել հանկույց, մեգական հադիկ հանկույց կգա վեր, որպեսի այդ գենթանի մուշտագի ցևը ունենա, այսինքն նույն այդ հաստությունը ունենա, փափկությունը ունենա, ու գգդրվեր այդ է ցևը, այսինքն հոնգե է սկսված այս գենթատրովի, իսկ աշխարի հնակույն բադարիկներ կամ գորքեր, որ գոյություն ունի ներկայիս, ուրեմն 3000 տարի Քրիստոսի առաջ, 3000 տարի հնություն ունեցող արտիկից բադարիկներ գտնված է, որու վրա ճիշտ նույն նախշը գա, ինչ որ Ասկար Բեդի վրայի այս նախշը։ Իսկ այդ նախշը ինչ է խորհրդանշում։ Գուկանք նրան։ Հիմա ուրեմն ատկե հետո գուկա ասենք որպես լման մի հատ գորգ, բազրիգի գորգն է, որ 1947 թվականին մի դամպարանի մեջ գտնվեցավ, Ալթայի լեռներու բազրիգ քաղաքի մեջ 1947 թվականին, գորգը ժամանակին քերեզմանակողեր մտածեն, հարկի աբրանքները վերցուցած են, գորգը չեն ուշադրություն դարձած կամ կարևոր չէ, թողած են այդպես, ջուր մտածեցությունը հալեն, ամբողջ գորգը սարած է, սարույցի մեջ մնացած է, այդպեսով բահբանված է 2500 տարի։ Ուրեմն մինչ մի քանի դարի առաջ ընդհանրապես վեճեր գլար, թե այս գորգը որ մեկ մշակույթին կպատկանի, բարսիկները ասում էին բարսկական է, թուրքերը ասում էին չէ թուրքական է, հայերը մենք ասում էինք մենք ենք, եւ այլն եւ այլն, բայց նայելով գարույցին, իր գորգի գաբի այդ զույգ հանկույցի տեխնիկին, մենք հայկական է գսեինք այդ դվյալներով, թուրքերն ալ, որովհետեւ նույն հանկույցը օգտագործեն, թուրքերն ալ ասում չէ, մենք մեր հանկույցն է, էսի թրկական հանկույց է, ինչ որ է մի քանի դարի առաջ իր վրա եղած ներգերու վերլուծումը եղավ լաբորատուարներու մեջ, դուրս եկավ, որ իր վրայի գարմիր գորգը որտան գարմիր է, անանք որ բավական հինգ էր դա, գորգագործությունը բավական հինգ էր դա, իսկ նախշապանությունը, վրայի նախշերը ինչպես եղած է, ուրգի եղած է, այդ մեկը բավական վերջն է, գրնամ ասել ժայռապատկերները ամենամոդիկն են այդ ժամանակաշրջանին, մենք ունենք ներկայիս գորգի վրա նախշեր, որ նույնը գրկնված է ժայռապատկերներու վրա, ոչ թե միայն այդի, այլ հետևողական օրեն 12,000, 14,000 տարի առաջվա նախշերը մինչև ներկայիս օգտագործված է ոչ միայն գորգերու, այլ ճարտարապետության մեջ, խաչքարներու վրա, գոթողներու վրա, վիշաբակարեր, նախաքրիստոնեական ժամանակային շրջանին, հայկական մանրանկարչություններու մեջ և այլ բոլոր արվեստներ, ներառյալ ժողովրդային արվեստ, հիմա ժողովրդային արվեստի մեջ ըլլալով է, որ վերջը դասական արվեստի անցած է, մինչև 1915-18-20 թվականները այս նախշերը, այս գորգագործությունը նույնն էր այդ ինչ որ թարերով, այսինքն ոչ մի բան չէր փոխված, նույնը ինչ որ գբադահեր գրկնված էր, իհարկե վրայի նախշերը ավելի ասենք նրբացած էին, հիմա ոնց որ լեզուն սերունդ փոփոխություններ գգրե, շատ մը հայերեն բարեր մեր լեզվեն գգորսվի, անգործածելի գթարնա, անտին գուկան նոր լեզու, նոր բարեր, ու մեր բարդ բարերով կգազմենք նոր բարեր, հետևաբար հայերեն լեզուն կամ ո՞վ է մեկ լեզու,
միշտ հարացխաղացքի մեջ է, միշտ նորություն, միշտ ողջ է այսինքն, միշտ կապրի։ Նույնալ հայկական կորքերու նախշերը, ինչով է սկսած է, և ժամանակի ընթացքին, ինչ փոփոխություններու, որոշ սերունդ, ինչ փոփոխություններ եղած է, անոնք կտեսնենք։ Իսկ որ նախշերն են, որ առավել հանդիպում են։ Ով, ուրեմն հայկական կորքերու նախշերը գաված է մեր հին հավատքի հետ։ Նախաքրիստոնեական փնաբաշտության հետ գաված մեր հավատքի հետ։ Օրինակի համար ամենաշատ մենք մեր հավատքի հետ գաված է արևաբաշտությունը կամ արևը, հա՞, մեծ մասը արևի եղած է։ Հետո ունեցած ենք հավերժության նշանը, ունեցած ենք վիշապները, ունեցած ենք բնության փարիկները նկարագրող նախշեր, որոնք ժամանակի ընթացքում փոփոխություն եղած են և դարձած են abstract, այսպես վերացական դարբեր ճարտարապետական ոճի նախշերու։ Եթե մեր նախաքրիստոնյական ժամանակին, ասենք հայոց պատմության կամ հայ ժողովրդի իսկապես պատմությունը պետք է իմանանք, ափսոս, ասենք գրավոր պատմությունը, որ ունեցած ենք, ընդհանրապես ժողովրդի պատմությունը չէ եղած, այդ եղած է պատերոզների, հաղթողների, իշխանների, թագավորների, մելիքությունների, եկեղեցականների պատմությունը։ Իսկ բար ժողովուրդը, որ գաբրեր, քյուղերում, քավարներում, անոր առօրյա սովորությունները ինչ էին, դոնական ձեսերը ինչ էին, ունեին դոնական, չունեին դոնական, որոշ ժամանակ կնկատվեր որպես հայերենի մի ժողովուրդ, մինչև Գոմիդասի, ասենք այդ շրջաբդույտը, որ ամբողջ քյուղեքյուղ քավարե քավար ման եկավ և ամբողջ կրանցեց երկերը, այդ երկերու մեջ մենք իմացանք հայ ժողովրդի պատմությունը, շնորհիվ անոր, իրենց երկերեն, իրենց բարերեն, ասենք, չէ, բայց մինչև, այսինքն 20-րդ դար գորգը չէր նկատվեր, ընդհանրապես հայ ժողովրդային պատմության մի աբացույց կամ պատմությունը նկարագրող, պատմությունը պատմող մի առարգա չկար։ Ուրեմն ես 20 տարի է գործ բան գրեթե ցկած եմ և այդ ուսումնասիրության մեջ թաղված եմ։ Եվ որտեղ կա արդեն ներկայացված ուսումնասիրությունը այդպես մանրամասնորեն։ Բիդի ըլլա, ներկայիս ես կաշխատիմ իմ հրադարագությանս վրա, առավել տանկարան բիդի ըլլա, ինչպես որ գսեն virtual museum, արդեն թիմը գա վրանգաշխատին, հոն գրնակ այցելել, գրնակ կորկիմը մոդենալ և այդ կորկիմը մասին հարցում հարցնել ու ես կներգայնամ, ձեզ կփաստադրեմ, բիդի ըլլան այդ բոլորը, ինչպես որ ասի բավական նորություն է, այսինքն Նաիլ կորկերուն նախշապանության որպես հայոց պատմություն կամ հայ ժողովրդի հավատամքի, հավատքի մասին ինչ կսեն կորկերը, այստեղ շատ մնախշեր կան, մի բան գսեն ասունք, ոնց որ ասենք հայկական ժողովրդային բարերը, չէ, ամեն մի բար մի բան գսե, պետք է թեպի աջ թեքվի և ոչ թե թեպի ցախ։ Այնպես էլ գորգեր ունեն կառուցվածք։ Այո, այո, կառուցվածք ունեն և օրենքներ ունեն և համագարկ կա այստեղ։ Հիմա շատ մկորկերու վրա ընդհանրապես ժողովուրդը գսի, որ խաչ կա վրան, ուրեմն հայկական է, էդի այդպես չէ,
Հաճի գործածությունը գտնա նախքան քրիստոնեությունը, հաճը գներգայացներ օրինակի համար դարվա 4 եղանակները, աշխարի 4 ձակերը, ինչու դարվա 4 եղանակները, որովհետև որպես օրացույց կօգտագործվեր, պետք է իմանային երբ է կարունը, երբ պիտի ցանեն, երբ պիտի հնցեն, երբ պիտի ասենք քարները առաջեն, եւ այլն, օրինակի համար կօգտագործությունը ինքնին նաեւ գաված է ամբողջ դարվա եղանակի հետ, ուրեմն այդքանալ հեշտ չէ կորկը միանգամից ասենք մի շապատից կամ երկու շապատից մի քորկը ստանալ, ոչ, ամեն ինչ իր ժամանակը ունի, իր սեզոնը ունի, օրինակի համար ծմերը ավարտեց, եկավ քարուն, մեր նոր դարին կամ նոր դարվա առաջին օրը, այդ ուրեմն ամսուն 21-ն էր, Մարտ 21-ը, որ այդ էր մեր նոր դարին, մարտ 21-ից առաջ ոչխար չէին խուզեր, ուրեմն մարտ 21-ը եկավ, մինչև հաջորդող քանի շաբաթը պետք է ոչխարները խուզվեր, հոնգար հինի, այսինքն անցյալ դարվա մորացության ձեսը, ոչխար խուզելը ինքնին ձես էր, հինը պետք է դուրս գա, նորը պետք է ձլի, այսինքն բնությունը ոնց որ քունի մեջ էր, դերև չուներ, բնությունը գարտնանա, այս նոր դարին է, նույնն էլ պետք է խուզվեր ոչխարի բուրդը, որպեսի նորը դուրս գա, ուրեմն քառնան սկիզբը գխուզվի ոչխարը, բուրդը գհավաքվի, ճյունահալը սկսած է արդեն, ճյունահալը սկսած է, քեդագը հոսելու սկսած է, այդ բուրդը պիտի գնա քեդագը, պիտի լվացվի, ձեզվի փեդով լվացվի, այդ բոլորը ուներ իր երկերը, իր արարողական երկերը ուներ, ձեզ էին ասում, բուրդը լվացվեցավ, ուրեմն մինչև ամար, ասենք քառնան վերջ, ամար այդ բուրդը պետք է չորանար, այդ դակ արևի դակ, պետք է չորանար, պետք է սանդրվեր, ընդհանրապես ամեն տուն ուներ իր որոշ չափի ոչխարները, 10-15 ոչխար, իրենց համար բավարար էր էդի, եւ ընդհանրապես դան աղջիկն էր, որ ոչխարները գարած էր, ուրեմն այդ բուրդից մի խուրս կխլեր, իլի գգարներ ցերքը, ոչխարներուն գդաներ առաջելու, երբ ոչխարը պիտի առաջի, արդեն իլիգով բուրդը գմաներ, բուրդը գմանվի, հասավ աշունը, հիմա ունեցանք թելերը, աշնան միրգերը հասած են, գույները, միրգերու գեղևները, բոբոգի գեղևը, նրան գեղևը, ձաղիկներու արմատները, դորոնի արմատը գազմված է արդեն, այս բոլորով պետք է որ բուրդը ներգվեր, թելերը կներգվի, կպատրաստվի, արդեն իրենք գիտեին այդքան բուրդով ինչ կարելի էր հյուսել, որքան, եւ ընդհանրապես մոտ 10-15 ոչխարով կարելի էր մի սիրուն չափի գորգ հյուսել, պաստոր կլոր տարի աշխատել են, այո, մի գորգի պատրաստում, հիմա եկավ ծմեր, դուրսի գործ չմնաց, գենտանիները ախոր են, դուրսի միրգերը հավաքված են, եւ այլն եւ այլն, մտանք ներս, դուրսը ցուրտ է, բաղ է, գորգը պիտի հյուսվի մինչև ծմերվա վերջը, մինչև հաջորդ քառունը, այս տեսակի ամբողջ մի դարվա աշխատանք էր, իսկ այդ աղջնակը որտեղից իմացած է, հիմա հոն ուրիշ պատմություն կա, ուրիշ ասենք ձեսմը կա, ուրեմն ընդհանրապես ծմերը, երբ երեխաները փոքր են, մամիկն է գորգը աշխատում, գործում, իսկ երեխաներուն մայրը դան միս գործեր, լվացք պիտի լա, ճաշ պիտի եպվի, երեխային ճաշը պիտի նայվի, եւ այլն եւ այլն, երեխան երբ փոքր է,
մամիկը գողքինգը նստեցն է, իրեն հեքիաթներ պատմելով, ժողովրդային երկերը երկերով, ինքը քորկը հյուսե, ու երեխային թիմաց այդ քորկի գույները, այդ թելերը իրեն սպաղած գբահե։ Ուրեմն առանց բարդացրելու երեխային, երեխան այդ փոքր դարիքին, երբ կտեսնե, կսկսի ընդելանալ այդ գույներուն, այդ թելի շարժումներուն եւ ինչ կստացվի, մի օր պիտի կա երեխային դարիքին, որ պիտի ուզե ինքը ցերկ դալ։ Այդ ժամանակ է, որ թելերը գուտա իրեն կսորվեցնե, ասենք հանկույցը գաբել, կսորվի գույները, կսորվի հաշվարգել, որովհետև հանկույց գաբելու համար պետք է հաշվե 4 գարմիր, 2 թեղին, 1 սպիտակ, 400 սրջակույն եւ այլն։ Այդ հաշվարգը ժամանակին տածկի նանուկ կսորվի, արևել եւս կսորվի նաեւ նախշներու մասին։ Պիտի ես սկսի հարցումներ հարցնել նախշներու մասին, կբացատրվի իրեն եւ այլն եւ այլն, եւ այս ձեւով երեխան կսկսի սորվիլ շատ վաղ դարիքին։ Իսկ գուկա ժամանակը, որ աղջիկը արդեն մեծացած է, արբուրքի շրջանը հասած է, այդ ժամանակը արդեն ոյմեկ երեխա գուզե ինքը բարդացրել, ինքը ցույց տալ, որ ինքը արդեն գիտե։ Ուրեմն այդ շրջանին արդեն աղջիկը հորը հորմեն գխնդրե, որ իր համար մի հատ հաստոց սարքե։ Աղջիկը ասե, որ հիմա ես ուզում եմ, ես իմ կորկը, ամբողջովին ես իմ կորկը, ես հյուսեմ, ես որոշեմ գույները, ես որոշեմ նախշերը, այդ բոլորը։ Այդ ժամանակ արդեն ծնող կհասկանա, որ իրենց աղջիկը արդեն հասունացել է, մեծացել է, եւ աղջկան հայրը հաստոցը կսարքե, առաջին թելերը, հենքերը հայրն է, որ կգաբե։ Ուրեմն էդի գաբունի աղջկան բորդի հետ, բորդ նախքան ծնելը, այդ խորհրդանիշ է, բորդը գաբելն է, այսինքն ինչ ասեմ, իր առաջին հենքը, որ դրազի, աղջիկը գհյուսե կորկը, ամբողջ ծմերը գվերջանա, կարնան զադիկը գուկա, կամ մսենք աստ դոները գուկա, կորկը վերջացած է, աղջիկան հայրը պետք է երթա քյուղի երաժիշներուն, հայդարարե, որ այսինչ օրը, այսինչ գիրագի բադարակեն հետո, աղջկաս համեցեք մերդունը, աղջկաս կորկին նայեցեք, ոչ թե աղջկաս, այլ աղջկաս կորձին։ Ուրեմն այդ օրը բադարակեն հետո երաժիշները իրենց այդ երաժշտությունը կսկսեն նվակել փողոցով, դհոլու զուրնայով։ այդ երաժշտությունը հայդարարություն էր այդ ժամանակվա։ Ուրեմն դհոլն ու զուրնան ամբողջ քյուղը գլսվեր, ուրիշ միջոց չգար, ոչ հերուստատեսի լուգար, ռադիո չգար, ադեր, նույնն ալեր իմի չայլոց հարսանյած, ասենք, երաժշտությունները, կամ նույնիսկ ուղարգավորությունը, բոլոր ասոց երաժշտությունը առանցին, ուրեմն բադարակը գվերջանա, երաժիշները կսկսին նվակել, գյուղացիները գիմանան, որ ահա մի աղջիկ արդեն հասել է, արդեն ինքը փաստած է, որ կարող է կորկիսել, պետք է գնանք նայենք մանավանդ այդ մայրերը, որոնք հասած երեխա դղամարդ ունեին ու գհետևեին, չեն իմանում ուր են գնում, գհետևեին երաժիշներուն, գնային այդ տուն։ Ուրեմն երբ պիտի երթային, իրենց դներից կվերցնեին չիրու չամիչ, անուշիղեն, քաղցրեղեն, միրկ եւ այլն եւ այլն, որպես նվեր, ու գհետևեին։ Մինչ այդ աղջիկը իր սիրուն շորերը հակած, գորկը ընդհանրապես եղած է ուղահայաց, ոչ հորիզոնական, որովհետեւ հայկական հաստոցները եղած են միշտ ուղահայաց։ Այսինքն դեպի վեր խորհրդանշումը։ Այո, այդպես աշխատված է, ներքևից դեպի վեր, միշտ, միշտ դեպի վեր։ Այո, ուղահայաց։ Ու իր թեմը նստած գլա ինքը, իր շորերով համեստ, ամոթխած,
ու բիդիկան այդ գիները սինգետ մարդիկ, որ այցելում են, ընտանրապես աղջկան նախքան նայել նուն, գորկին գնային, հյուսկին գնային, նախշերուն գնային, նախշերու համաչապության, այս չապի սենք, այս զարդանախշը, այդ գորկի ամբողջության մեջ, որ կան դեղարած է, որ մեկ կույնը, որ մեկ կույնի հետ համադրված է, այդ բոլորը իրենց գսեր գնգարակրեր այդ աղջկա ճաշակի մասին։ Շատ հետաքրքիր ավանդույթ է բաստան մեր պատմության մասին, որ կարծեմ քչերը գիտեն։ Եվ եթե շատ հավանային, աղջկա ականչի մի բան կփսփսային։ Հետո կովասանքներով, երկերով և այլն գողվեին դուն, նախքան դուն երթալնին, ուրեմն բիդիկար այդ գորկը գդրելու արարողությունը։ Աղջկա հայրը գա վերցներ մգրադը, ուրեմն այդ հենքերը, որ ամբողջ գորկի ինքը հայրը գա բաժի առաջին թելերը, այդ դորկը, որ ասենք փայտի շրջանակ մնի, ամենի վերևի մասը, որտեղ որ գորկին ձոբերն են, հա, այդ ձոբերը այդ գորկի հենքերուն մնացորդածն է։ Ուրեմն պետք է հայրը կնար այդ հենքը մգրադով գդրել։ Բորդը գդրում է աղջիկան։ Արդեն աղջիկը ազատ է, չէ՞։ Այդ գորկը ազատվեցավ արդեն։ Այդ հենք բանից, հաստոցից դուրս է գալիս։ Ու գորկը վերևից պետք է ընկնի աղջիկան գլխին։ Թեպի վար ու քողի նման ծածկ է։ Ու աղջիկը գնգնի խելքի, խելքի ինգապ, կլխի ինգապ գամալ, չէ, կլխի ինգապ։ Ստրան գորգը նման մեծ նշանակություն է ունեցել։ Իհարգե, իհարգե։ Հա գրեթե բոլոր շրջաններում է այս ծեսը եղել։ Այո, այո, շատ հետաքրքրական է, որ ամբողջ Արևմտյան Հայաստանի, պատմական Արևմտյան Հայաստանի, բոլոր մարզերու գորգերը, միևնույն պայնը ասած են, բոլոր այդ նախշա իմաստները նույն իմաստը եղած է, բայց մեկ տարբերությամբ, ոնց որ ունեցած ենք ամեն մեկ ասենք մարզ իր բարբարը, նույն ձևով նախշերու արդահայտությունը այդպես եղած է, և մենք սորված ենք, այսինքն գորկի մասնակետը գահասկնա ոչ միայն նախշապանություն են, այլ գորկի հյուսկեն, որ մեկ մարզի գորկ է։ Արոն Հրաչ, այդ դեպքում եկեք, քանի ունենք մեր դիմացի հիմա փրված այս կարպետը, մի գուցե պատմեք մեզ այս կարպետի պատմությունը։ Ով է հյուսած այս կարպետը։ Ուրեմն, այս կարպետը հյուսել է իմ մեծ տատիկի սկեսուրը։ Այսինքն սա լինում է 19-րդ դարի վերջ։ Նա Արցախից էր, սա Արցախի կարպետ է։ Անունը եղել է, ում համար որ սա հյուսվել է, ուրեմն անունը Նոխուդ էին դրել։ Սիսեր։ Այո, այո։ Ու հիմա որ ընտեղ կարդակ կտեսնեք, գրել է Նոխուդ, բայց վերջի դ տառը թարս են գրել, սխալմամբ երևի։ Այստեղ էլ կարդացվում է, ուրեմն Այա, այտեղ Այա։ Դա Արցախում ինչպես ասում են մեծ հայերին, այո։ Ընդհանրապես ասեմ այս արձանագրությունների մասին, շատեր չէինք դեռ, այսինքն կրել դարձան։ Այո։ Դեր հայրին կամ վարդապետին հարցնում էին, որ ոնց կկրվի էսի, ու այդ կրությունը, այդ արձանագրությունը կամ անունը նայում էին որպես նախշ, ու երբեմն մինչև եկեղեցի են դուն հասնեին գրնալալ, որ այդ դարը շուր դված է, և այլն ինչ որ դսած են այդպես կկրեն։ Այդ տեսակ սխալներ շատ կա, օրինակի համար ես մի հատ շատ հետաքրքիր գորկ ունեմ, բանածորի գորկ է, ամբողջ դաշտը գարմիր է, ոչ մի բան չգա, միայն դարեթիվը գա, 1919,
երկու մարդիկ, երեք մարդ նշված է, ու մի հատ արձիվ, արձիվի սիրտը գարմիր։ Ես այդ գորքին գասեմ, ավարայրից գյանք առանք, այստեղ եկանք կանք առանք, ուրեմն Վանացորը այն ժամանակ կգոչվեր Ղարակիլիս է, և Հայաստանի առաջին պետականության առաջին անկախության այդ պատերազմին այս կինը ագադանես եղած է, դեսած է, թե ինչպես պատերազմ եղած է հոն, ամբողջ արյուն թափված է, և հայ երկարապազուկներ եղած են, և հայկական արձվի սիրտը փափախելու սկսած է, այսինքն շատ հետաքրքիր է, նգարը գա, այսինքն դեսնեք նգարը։ Իսկ այս գորքի մասին, ընդհանրապես գարբետները գորքի պես թյուրինչի նախշերը ճիշտ ձևով ունել, օրինակի համար այս կենտրոնական մասը, որ չորս աշխարհի չորս ձակերն են, արևելք, արևմուտք, հյուսիս, հարավ, այս մասը պետք է որ ավելի համաչափ լար, բայց որովհետև գարբետ է և գորք չէ, ընդլայնացած է մի քիչ, ուրեմն ասի պիտի լար խաչ և էքս, արևի նշանը պիտի լար ասի, ոնց որ գիտեք հիմա արևի մինչև ներկայիս մենք արևով երթում գուտանք, արևապաշտ ենք, մեր մեջ դագավին գոյություն ունի ադի, արևի դարբեր տեսակները շատ-շատ կա գորքի վրա, ոնց որ ասի գորքի հյուսկի ձևը երբեմն իր նախշի ձևը կփոխե, առաբել ևս հարերու ընթացքին սերունդ է սերունդ, որ փոխված է նախշը, իր ինքը գերբանանա փոխված է, ասոր վրա գանսենք աղոտքներ, հմայիլներ, փոքր հմայիլներ, ասունք հմայիլ են, ունենք բերտեր, սա բերտի, հա? Բերտ, անունը, և այլ մի քանի տեսակ գրկնված ասենք, ուրիշ գորքերը առնված նախշերու գրկնությունն են, ընդհանրապես ուրախ գորք է, և ընդհանրապես հայկական գորքերու հադագը պետք է գարմիրը լար։ Ինչու՞։ Գարմիրը գրագի քույն ունի, արևի քույն ունի, և բան չէ, այսինքն որ դարօրինակ չէ, որ որտան գարմիրը կամ առաջին մարդ արարածի, առաջին ասենք ներգը, որ սկսած է ինքը սարկել, որտան գարմիրը եղած է։ Հիմա որտան գարմիրի հատկությունը ադի եղած է, որ երբ հայերը գորքեր գհյուսեին, միշտ հադագը գարմիր գույներով, որտանի գարմիր գույներով ադի իմաստ ուներ, և միշտ չէ, որ ասենք այս հզոր և մեծ գորքերը եղած է սովորական մարդոց համար, մի բահ եղած է, որ մենք ունեցած ենք վիշաբագորքեր, որոնց չապսերը ներկայի այս հայկական գորքերը չապսերը են շատ-շատ ավելի մեծ։ Այսինքն վիշապակ հարերի մոտավորապես բոլի, հա՞։ Շատ ավելի մեծ։ Գհիշվի արձանագրություններու մեջ, արաբ էլի Իբն Խալդունը գսե, որ հայկական գորքի վրա 300 հոգի նստած էր, թագավորի վրանի մեջ հայկական գորք բռված էր, որում վրա 300 հոգի նստած էր, իսկ նաև իրենց արձանագրություններում մեջ գսեն, որ երբ արաբները գիշխեին Հայաստանի վրա, փոխան ոսկիի, որպես վարգ Հայաստանից գորքեր գվերցնեին, բայց գորք գործածության պետք է ասեմ, որ
աշխարի մեջ կոր կործածության ավանդույթը, այդ սովորությունը, ինչպես տարածված է, երբ օդար երկրի թագավորներ, իշխաններ, պատվիրակություններ, հայոց թագավորներու գայցել էին, և միշտ հայոց թագավորներու նստադեղին, քահի դագը եղած են գորկեր։ Իսկ որպեսի եգողին ալբադվեն, որպեսի նույն հավասար դեղը հասնի, նրանց առաջ կպրեին այդ գորկերը, որպեսի այդ պատվիրակությունը զադորոշվի սովորական մարդոց։ Red carpet ceremony-ն այսօրվա էլի։ Ճիշտ։ Այդ ավանդությունը այդ տեղին է, որ սկսած է։ Եվ ինչու համար հիմա red carpet է, և ոչ թե blue carpet կամ green carpet։ Պաստորն դա էլ է հայերից գալիս։ Ես սիրում կորկեմ, ոնց որ ասի, էլի գույների հետ կապված, պաստորն ասացի ստեղ ուրիշ տեսակներ կեմ։ Այո, 1800-ի երրորդ ժամանակաշրջանին գերմանական անլին ասված ներգերը առաջ եկան, որ շատ վար էին նախ և առաջ, հետո շատ առակ կներգվեր, բայց չէին իմանում, որ այդ գույները նույն այդ երկարագեցությունը չունին ինչ-որ բուսական ներգեր, որ նախավես գոգտագործեին։ Հետևաբար շատ վար գույներով ներգերը ամբողջ անելին ասված ներգն է, որ քիմիական է, շատ առակ կներգվեր։ Առաջին գույնը, որ եղած էր, ֆյուշիագասեն, ասմանիշագակույնն էր, հիմա որքան լույս տեսնե, ավելի գբաղի ազ գույնը, գույնը գուդա, նույննալ գարմիրը, նարնչագույնը, գաբույդը ինդիգո է, ճիշտ է, իսկ սրջագույնը բնական ոչխարի սրջագույնն է, գա նաև նուրի գեղևով սրջագույն, գա նաև ընգույզի գեղևը իր հետ կխառնեին կացախի մեջ ժանգ, երկաթի ժանգը, անոր հետ կներգեին, և երբեմն կտեսնենք մաշած կորքեր, որոնք բոլոր գույները խավը դագավին շատ լավ է, բայց սրջագույնը բավական նստած է, ադոնք ընգույզի գեղևով և կացախի ժանգով ներգված գույներն։ Իսկ եթե ասենք առաջին հայացքից, հա, եթե մասնագետ չես եւ տարբեր գորգերի տեսական ներդրված տարբեր ազգերի հյուսված, կարող ենք ինչ որ կան առանձնահատկություններ, որ տարբեր են հայկականը։ Հետևյալն է, գրնամս էլ նայեցեք, եթե մասնավոր քինիի սիրահար չես, իսկ ինչ ես խմեր, քեզի բաժակ մը քինի լեցնեն, կիմանաս որտեղից է։ Ես ոչ։ Բայց գինի մասնակետը գիմանայիդի, որ մեկ դարվա, որ մեկ շրջանի գինի է, իսկ սեմ կլխավորապար այգական գորգերու յուրահատկությունը իր նախշապանությունին, այսկն եթե նայինք այս ջիոմետրիկ ճարդարաբեդական ոճով, այսկ հայու նգարակրի նման, այսկ գոբիկ հաստատական, այդ կներգայացնի։ Եթե համեմատենք բարսկական քորքերու մեր հարևաններու, անոնք բոլոր, մոլոր, ձաղիկներ, գենթանիներ, նայցեք երաշտության պաղտադեցեք, համեմատեցեք երաշտության, հայկական երկերու այդ զորությունը, և բարսկական կամ թրքական գլգլոցները, չի նշանակեր, որ իրենք ալ չունին, ունին, ինչպես, իրենց մեջ կոչվորներ շատ եղածին, մինչև իմա գա Շահսավանտրայբը գա, Շիրազները գան, Ավշարները գան, Բալուչները գան, որոնք գշրջին, մեկ տեղ չեն մնար, դագավին հին ժամանակվա բես, ամեն մեկ եղանագի հետ դարբեր դեղեր գշրջին։ Ուրեմն իրենք իրենց այդ ընթացքին պիտի հանդիպեին դարբեր մշակույթներում, և ինչ որ դեսնեին, ադի կգրկնեին։ Բայց իրենք կրկներ են առանց երևի հասկանալու։ Առանց հասկանալու։ Տարբերությունը։ Հա, առանց հասկանալու։ Չնայած 1977-78 թվին Թուրքիայի մշակութային նախարարությունը 4 հատորդ գիրք մը հրատարակեց։
մեծ ամբողջությամբ գրնամ սել հայկական գորքեր, հին, շատ հին, տանգարանի գորքերը, և այս չորս հադորները գնգարակրեր ամեն մեկ նախշը ինչ կնշանագե։ Եվ ներգայացրեց աշխարին որպես թրկական գորքի նախշապանություն։ Ամբողջությամբ մեր մշակույթն է այդտեղ։ Իսկ կա հակա, ինչ-որ հայերի կողմից ստեղծված նման դժբախտաբար չունենք։ Նայեցեք, երկու բան բադայեցավ 1900-ական թվականներում։ Նախ մեր առաջին անգախ, ասենք, առաջին հանրապետությունը ընկավ կոմունիստ ռեժիմի տակ։ Կոմունիստներու ասենք մտածելակի երբի կամ փիլիսոփայության մեջ չգա ասկություն, չգա գրոնք, չգա մշակույթ։ Իրենք ուրեմն ամբողջ ճանկը տապեցին, իրենց ամբողջ գործը ուղված էր այդ բոլորը վերացնելու իվա 15-16 երկիրներ, ժողովուրդը միատեղ, այսպես մի ժողովուրդի բուրջացողեց։ Այդտեղ մենք շատ բան գործրինք։ Անցյալ դարվա սեպտեմբերին Հայաստան ես դասախոսեցի, մարդուց հանդիպեցա, որոշ բաներ եմ ասում, որ ես սորված եմ հայկական, չէին եմ անում, ամբողջ, արդեն ինչ կբադահի, եթե ոյ մեկ դրված ասկիմը, մշակույթը, ավանդույթները վերացնես, այդ պապուկ ուժսվածը, արդեն գոյություն չունին այդ ժողովուրդը։ Ճիշտ այդ մեկը արդեն մեր հարևան թշնամի երկիրները վաղուց սկսած են այդ ծրագիրին, և վաղուց այդ ուղղությամբ աշխատանք կդանին։ Պատմությունն էլ են փորձում խաղացնել և բնականաբար մշակույթները։ Փափուկ ուժը շատ ավելի ահավոր է, ավելի վտանգավոր է, քան փիրդ ուժը։ Փափուկ ուժը չես սկար, քողի նման գուկա գմտնե ականջիդ ներս, այդ գլգլոց երկերը օրինակի համար, կամ մի բան որ գտեսնես հաջախ, արդեն ադի հաղթահարել է քեզ ներսից, և եթե հայ ժողովրդի մշակույթը վերացնեն, ինքնությունը վերացվեցավ, այդ ավանդությունները կնացին։ Ափսոս այդ սովետական ժամանակաշրջան այս մեկը բադահեցավ, հիմա չեմ ասում, որ լավ բաներ չեղավ, այո, ուսում, գարկ, ուսում, բայց մշակույթը մեր ձերից գնաց։ Նույն ժամանակ նույնը բադահեցավ արև մտա Հայաստանը, այս անգամ չարտերի միջոցավ, դեղահան եղանք, ես չեմ տեսնում, ո՞ է մեկ արև մտա Հայաստանցի, գամ արևել Հայաստանցի աղջիկներ իրենց սիրուն տարազի շորերու նախշերով չեմ տեսնում, ինչ էին այդ նախշերը, եթե ոչ նույն աս օրհնեքները կամ իրենց դոհմի նշանները, ժամանակին աղջիկը խոսելու բեկ չուներ, իր տարազ որ հակած էր, հերվից մարդիկ որ նայում էին, իմանում էին այդ տարազից ով է նա, Սասնա, այսինչ քավարից եկած հարս, մուշ քավարի մեջ, այսինչ դոհմի հետ ամուսնացած է, արդեն երեք հատ զավակ ունի, դարազին նայելով արդեն ասում էին, դի գիտեին, այսօր վերականգնման որևէ այդպես նշույլ տեսնում եք մեր այդարումով? Բարեպախտաբար հայկական գենի այդ հնությունը, այդ ուժեղությունը անշուշտ հույսեր կա, գմնա, որ երիտասարդ իմանա այս բոլորը, ինչ որ իրանց իր մեջ խլված է, ասենք իրեն չի ներգայացված, դժբախտաբար ներգայի կառավարությունն ալ մշակութային նախարարություն չի մնաց, խառնվեցավ ամբողջ, իրար անցավ, առավել ևս համալսարաններում էս դասակերպերը փոխվում են, էսի չի գտնարել լալ։ Հույսը մնացել է ձեզպես մատկանց վրա։ Մեծ պատասխանատվություն է, մենք չենք կրնար, այսինքն ձեզպես նոր սերունդն է, որ պետք է չահը վերցնե,
հույսամ ես լույսի միջոցով այդ լույսը դարաձե այդտեղ մենք ունենք շատ մեծ արժեքներ մեր մշակույթի մեջ, այսինքն միայն գորգակործությունը չէ, այդտեղ գա գավակործություն, այդտեղ գա հայկական բարերը, հայկական երաշտությունը, ինչեր ինչեր, որ մեր ինքնությունն է արդեն. Եթե հիմա դեսնում եք, որ ասենք երաշտության մեջ, երբ գնում են, օդար չեմ մանում ինչ մշակույթի երկերու ոճեր իրար խառնելով, հայերեն բարեր տնելով, էդի հայերեն չեղավ, բայց իրանցից խլված է, իրանցից իրենց չէ ներգայացված, իսկ ներգայացնողներն ալ եղած են անհատներ եւ ոչ որպես պետական համագարկ. Ամբողջ համագարկը պետք է որ արմադային փոփոխություն ունենա։ Պարոն Հրաչ, մինչ հաղորդումը սկսել մենք խոսում էինք այդ կանչի մասին, արյան կանչի մասին, կցանկանայի մի փոքր դրա մասին էլ զրուցենք։ Նանեն եւ ասեց, ինչպես տարբերակենք մասնագետն էլ, մասնագետը կարող է տարբերակել, մեզ դժվար է, բայց ինձ թվում է այդ կանչը, որ ամեն մեկս մեր մեջ ունենք, մեզ օգնում է գոնե հասկանալ, որ սա հարազատ է։ Ինձ հետ այդպես մի դեպք պատահեց, ուրեմն այս ֆոտոն եմ ուզում ձեզ ցույց տալ։ Սա ես քայլում էինք, գնացինք Hurst Castle ընտանիքով, սենյակի սենյակ անցնում էինք, ամեն տեսակի խալիներ էին փրված, գորգեր, դրեք գիտեմ, մեծ ամասնությամբ պարսկական էին։ Այս մի գորգը ուրեմն սենյակը մտա ու այսպես նայեցի, չգիտեմ ինչու, ասեց, աչքը ծակեց, ասում, կարծես թե այսպես հարազատ մի բան կա այս մի կարպետի մեջ, ասես շատ ձգեց, ֆոտոն արեցի ու ասեց, պիտի մի հատ ճշտեմ, չգիտեմ հիշում եք թե չէ, ես ձեզ զուգարկել եմ տարիներ առաջ, հիշեցիք, ու ասեցիք, որ այսկապես հայկական գորգ է, ինչ կարող եք պատմել այդ գորգի մասին։ Hurst Castle-ի գորգերու մեծ մասը ես նորոգած եմ, մեծ մասը։ Եվ հիմնականը պարսկական գորգեր են։ Այո, պարսկական բավական գա, հայկականալ գա։ Հիմա նայեցեք, ներգայիս, որ հայկական ասենք, մանավանդ երբ գնայինք միայն նախշերում, նախշերուն նայելով գրնանք, պետք է ասենք, որ այս նախշերու ձակումը հայկական է, որովհետև այսինքն թուրքերը հոնքալ են ի վեր, իրենք ալ գրկնած են շատ մկորքեր, իսկ ճիշտ հայկական հայու կորձ ըլալը անպայման պետք է հյուսկին նայինք։ Այս կորկը մոտավորապես 130-140 տարվա հնություն ունի, բայց այո, հայկական է։ Մենք ունեցած ենք մեծ քաղուտ ներգայի Ադրբեջանի Շիրվան քաղաքի մեջ, ունեցած օրինակ Շիրվանյան ներգայի, Շիրվանի մեջ մեծ քաղուտ ունեցած ենք հայկական և գորգակործությամբ զբաղած են։ Այս մեկը այդ դերի Շիրվան գորգն է, Շիրվան գսենք մենք։ Մենք դուք ասացիք, որ Թուրքիան, այսինքն կառավարությունը 4 հատորով գիրք թողարկեց, հա, աշխարհին ցույց տալով, որ դա իրենցն է։ Եթե լինեն ռեսուրսներ, մենք կարող ենք, այսինքն կան մասնագետներ, մենք կարող ենք հակադարձել եւ ներկայացնել եւ պարզել, որ ոչ դա հայկականն է։ Նայեցեք, ես պիտի ասեի, որ մինչև հիմա, ինչ որ այսինքն բայկար գլա, մենք ընդհանրապես հագաթարցում ենք, չենք եղած նախահարցակ։ Ահա։ Ես պիտի ուզեի նախահարցակ։ Այո, համաձայն եմ ձեր հետ։ Եվ իրենք լան հագաթարցում։ Շատ կարևոր է։ Մեր ավանդույթները մասնավորապես գորգարվեստի պահպանելու եւ փոխանցելու եւ ինչ ու չնավ տարածելու համար ստեղծվեց հավանաբար նաեւ այս նպատակով հայկական գորգերի ինտերակցիոնը, որի նախագահ դուք եք, կցանկանայի պատմեք ձեր կազմակերպության մասին եւ ինչ գործունեությամբ է այժմ զբաղվում, ինչպես կարող ենք մենք էլ նպաստել, որպեսզի ավելի զորանա։ Շնորհակալ եմ հարցումին համար։ Ուրեմն
Հայ կորկացեր մերումիությունը հիմնված է 1980 թվին, հոս Ամերիկա Վաշինգտոնում, հիմնաթիրներ են, իհարկե կորկասերմեր եղածին, նաև կորկակործներ, նրանց մեջ կար Գարո Սասունի, դղան Վիգեն Սասունին, Լեմիել Ամիրյան, ասունք ամբողջ լավ դեղիակ էին հայ մշակույթի հզորության մասին և այլն, ու այս ամերիկյան շուգայի մեջ տեսնում էին, որ շատ մը կորկեր, որ հայկական է, նույնիսկ վրան հայկական արձանագրություններով, բայց վրան բիդակները տրված է որպես թրքական, կամ բարսկական, կամ եւ այլ, կոնե նվազակույնը ասվում էր Գովգասյան, հայկական բարեկոյություն չուներ, այդ նպատակով ասենք Քովկովի եկած սկսան հավաքել այդ գորգերը, որոնց վրա արձանագրություններ կա, որոնք առանց ոյ մեկ ագասկածի գրնան հայտարարել, որ սա հայկական հուշագորգ է, այս անունը, այս ասկանունով, այսինչ թվականի հյուսված։ Եվ այդ հավաքածուն 84 թվին գիրք մը հրատարակեցին, անգլերենով էր գիրքը, Kings, Merchants and Weavers, Armenian Inscribed Rugs. Այդ, ասենք, այդ գիրքը ավելի կատալոգ էր, և թանգարաններում մեջ այդ գորգերու հավաքածուն սկսավ ցուցադրվել և շրջիլ, հոն է, որ հիմնվեցավ հայ գորգագործներու միությունը, մինչ այդ Հայաստան անկախ չէր, և արդեն մենք Ամերիկայի մեջ այդ գործը մենք մեր ուսերուն առած սկսած էինք հրադարագություններ ունել, ցուցադրություններ թանգարաններու մեջ, սիմպոզիաներ, համակումարներ, դասախոսություններ ու շարքեր եւ այլն եւ այլն, առանց ոչ մեկ pedagogan կամ ասենք նյութական ներդրումի, մենք մեր ձախսերով, մեր միջոցներով կամ նվիրադություններով, այսինքն մշակութի այն նախարարի մը գործն է, որ ընդհանրապես սպիրկը այդպես եղած է, որովհետև pedagogan չեն ունեցած սպիրկի հայերը ընդհանրապես իրենց ինքնակազմակերպելն են մնում ելքը, փորձած են այդպեսով առաջ դանել աշխատանքը, բայց Հայաստանի դեպքում այսօրյա դա մի քիչ տարօրինակ է, որ կապետականություն և չկա ներգայի վիճակը, չեմ գիտեր ինչ է, pedagogan ցավոքսելի չեմ։ Անցած տարի առաջին անգամ գնացիք Հայաստան, ճիշտ է։ Այո, այո։ Եվ ինչպես էր։ Նայեցեք, ես այսինքն մտքով այդքան Հայաստանի ճանոթ եմ, մշակույթի, աշխարհագրության, ինձ համար օդար չէր, կարծես միշտ ես այդտեղ եղել եմ, ինձ համար շատ հարազատ էր, շատ բարձ էր, ավելի ես Երևանին դուրս ինձ շատ շատ հաճելի էր դուրս եկալ։ Մշակույթի հնությունը կներկայացնե քու հայոց պատմությունը, այդ չեն գրնար մերժել։ Հիմա ինչ որդեգրած է Ադրբեջանը, ինչ որ իրեն հասանելի է, պիտի քանդե, ոնց որ նոր ճյուղայի խաչքարեր ամբողջությամբ քանդեց, ինչ որ իրեն հասանելի չէ, պիտի քարոզե Թրամփի ձախսե, որ այս մերն է։ Մերն է եղել, այո։ Պատմության խեղաթերի մը շարունակումը եւ առաջն առնելու ձևերից մեկը նաեւ օգտագործել յուրաքանչյուր մեր պատմության իրենք շատ լավ իմանում են, շատ լավ գիտեն ասոց արժեքները, շատ լավ, եւ ինչ կնշանակի։ Մենք չգիտենք։ Մենք չգիտենք, այո։ Մենք պետք է ավելի, այո, այո, ավելի ասենք մոդիգեն ժամանակ, եթե ասենք համալսարաններում է չէ ուսանած, բայց սովետական ժամանակ է, այլ հիմա գրնանք, հիմա հասանելի են, 1980 թվականին հետո կամ 90-ականներուն, եթե Armenian Rock Google-ը ներ շատ բան դուրս չէր կար, հիմա արեք, նայեցեք ինչ չէր դուրս գա, չէ՞։ Շնորհիվ նաև ձեզ և ձեր սուսայերի։
Շատ շնորհակալություն, պարոն Հայ։ Ընդրեմ, ընդրեմ, շատ ուրախ եմ շնորհակալություն ձեզ եւ ինձ սպրեցեք լույսը, լավ բանի, շնորհավոր եմ ձեր հաղորդումները։ Շնորհակալություն, նաեւ ձեր օգնությամբ։ Շնորհակալություն։